եսպային ունեցած պլանով կարողանալ ենք անել։ Իհարկե, պարոն Վարդան։ Իսկորն այդ պլանը։ Այո, եսպայի պլանը, եթե ամեն ինչ հաջողվի, այստեղ նախագծային որոշակի փոփոխություններ արեցինք, նախագիծ ավելի հին էր, որ արդեն շինարարի համար նախագիծ արարել։ Բայց դրա համար ստիպված եք փոփոխություն անել, որտեղ բավականին խնդիրներ առաջացավ, բայց նախարարյան միջազգային օգնության բարձրացեցինք։ Ոտ 1 կիլոմետր արդեն ասֆալտապատել ենք, հիմա արդեն 7 կիլոմետր է փոփոխածա։ Իսկ ի՞նչ ենք փոխում։ 5-ը ճանապարհի։ Այստեղ հիմնականում անտառային հատվածներում կավահողը շատ է։ Ասֆալտը որ տեղադրենք, արդյունքը այս ճանապարհի հետ կապված մենք պետք է ագին մտածենք։ Ինչի՞, որովհետև իմ ընկալմամբ սա նաև ներդրումային լրիվ նոր միջավայր է, որը անտառային գոտով անցնում։ Այստեղ ես պետք է ձևակերպենք հանձնարարական շրջակա միջավայրի նախարարությանը եւ էկոնոմիկայի նախարարությանը եւ տուրիզմի կոմիտեին եւ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությանը, որ մենք այստեղ ներդրումնային կոնցեպտներ պետք է ունենանք։ Հիմա մենք ինչքան էլ տեսեք, մենք իբր այս անտառային հատվածներում ներդրումներ ըստ էության չենք թողնում։ Բայց հիմա ասենք անտառային հատվածներ կան, որտեղ հյուրանոց կա, ռեստորան կա, երբ որ պոտենցիալ ներդրող մեզ գալիս ասում, ասում են, գիտեք ինչ, մենք չենք կարող, չենք տալիս։ Ասում են, բայց հյուրանոցը ո՞նց այնտեղ գոյություն ունի, որտեղ մենք չենք կարող պատասխանել։ Բայց այստեղ էկոտրամաբանությունը մի քիչ ես ասում եմ, ես էլ հաշվի առնենք։ Այն տեղերում, որտեղ էկոտրամաբանության մեջ բիզնես կա, այդ բիզնեսը անտառը ավելի լավ պահպանում, քան մենք։ Որովհետև եթե միտեղ կա, ասենք, չգիտեմ, նաև իրանց բիզնես շահերից։ Չի թողի որևէ մեկը մտնի այնտեղ, անտա ինչ բանի այնտեղ էլեկտրական կամ բենզինի սղոցի ձայն լսվի, առաջին նրանք են գնում ասում։ Հիմա մեր մտածում պետքա փոխենք, առաջինը պարզա պետքա լինի, ինչպես ասում են, eco-friendly, այսինքն միջավայրը չխաթարող, ծառ պետքա չկտրվի, բայց այսօրվա ժամանակակից տուրիզմի տրենդները հենց դրա մասին են, մարդիկ ուզում են հնարավորինս բնությանը մոտը, դրա համար ենթակառուցված պատկեր։ Դրա ամենքի ամենաուժեղ կողմն է, այս բնությունը թերապևտիկ նշանակություն ունի նաև գետը, ամեն ինչ, որ դրա համար շատ շնորհակալություն ենք հանձն առակ այդ երկու ճանապարհները, այդքան կենսական։ Բայց հենց ճանապարհները հետ եմ ասում, մենք հիմիկվանից պետք է մտածենք, թե վաղը կամ այսօր էլ կան ներդրող, որ եկավ, ասեց, ուզում եմ սենց մի բան անեմ, եթե բովանդակությունը չի բռնում էկոտրամաբանության հետ, այդտեղ մենք հարց չունենք, մերժում ենք միանգամից։ Բայց եթե մարդը կարող է հայեցակարգ ներկայացնի, թե ոնց է այս միջավայրի մեջ ներգրվում, ինտեգրվում եւ դառնում ենթակառուցված, որովհետեւ մենք նայում ենք մեր ճանապարհը, այդ ճիշտ ամառախուղը չտեսա ալբերի, բայց կարելի է պատկերացնել, որ սա շատ մեծ ներդրումային միջավայր է, բայց իհարկե առաջին հերթին պետք է բնությանը չվնասեն, բայց այս ճանապարհը մարդկանց նաև համայնքի կյանք փոխի, գանձաքարի կյանք պետք է փոխի, ծակարի կյանք, ընդհանրապես Իջևան Բերդ համայնքների կյանք փոխի, այդ մոտեցում, որ փակել ենք, իբր չենք թողում մարդ մտնի, բայց լավ էլ մտնում, լավ էլ կտրում, լավ էլ տանում, չի կարելի այդպես, այդ միանշանակ պետք է փոխվի։ Այս հստակ կձևակերպեք, հստակ հանձնարարական, որ այս երեք նախարարություններից կոնկրետ առաջարկներ եմ սպասում։ Ժամանակակից շինարարական տեխնոլոգիաները թույլ են տալիս թեթև կոնստրուկցիաներով հյուրանոցել կառուցել, ռեստորաններ կառուցել, սրճարաններ կառուցել, այլ չեմ ասում, բանա պետք, այստեղ պետք է քայլուղիներ կառուցվեն եւ այլն, որ մարդիկ կարողան հեծանիվ, հիմի այդ լեռնային հեծանիվները այն օլիմպիադայում էլ եք նայում, ամենապոպուլյար մարզաձևերից մեկն է։ Հեծանվային ուղիներ, բայց դա ներդրում է, մենք պետք է կարողանանք այս պայմանները ապահովենք, որ մարդիկ գան ներդնեն։ Շատ լավ, այստեղ նոր կամուրջն է լինելու։ Հա, այս կամուրջը թողում ենք որպես ուշարձան եւ նոր կամուրջ, շատ ավելի լավ։ Նոր կամուրջ ենք կառուցում, բայց այս կամուրջն է երբ պետք է վերականգնենք։ Այս կամուրջը պետք է բացվի, պետք է լուսավորվի, որ դա հիմա որտեղ բուսականությունը ծածկել է, հիմա որ ուզենանք նորմալ նայի տեսնիկանը, չէ։ Դե հիմա եթե ուզում ենք այս կամուրջը ներկայացնենք, այս բուսականությունը պետք է մաքրվի, միշտ ազերը հուշարձան հանգարանին, որ ասում չենք կարողանում մատուցմանը, պետք է երևա այս կամուրջը։
Այսինքն բուսականությունը պետք է մարտվի։ Անպատասխան փոփոխություն դնա, որոշում տվի եւ այլն, բայց արագ է պետք անել, հետո զուգահեռ կգմսեին պետք է հանձնարարել, որ ստեղ վերականգնման եւ լուսավորության վրա բանը։ Լույսը դնել, որ գիշերն է լուսավորվում, նորմալ է։ Հիմա մեր այս պլանով երբ ենք ուզում ավարտել։ Այս շատ լավ ճանապարհ կառուցվեց, մեծ հոսքա, ուրիշ բան որ չլինի բնություն նայելու համար։ Որ բացա լինում շատ։ Դա շահագործ որ սա գողության դեմ են ցանում պայքարին, որ եւ մեծ հոսքա, որ երնիք աշխատակիցների չնկարն է։ Շատ լավ։